Crystal Line, Համով ջուր, պատմական աղբյուրից։ Գիրար։ Ինչտեղ ունեցավ Երևանի ավականի, ասացիք նախնականություն, որ ամբողջությամբ ծանոթ չեք, բայց տեսակ 7 ընդդիմադիր մանդատակիրների ավականում զրկեցին մանդատից, չէ, ներողություն, երկուսին չհաջողվեց կորոնակալվել, այսպես ԿՊԱ-ականներին հաջողվեց շատերի ընդհանուր գողանալ հանրային ձայնից երկու հոգու, որպեսզի ապահովեն կորումը, նիստը կայանա։ Տիգրան Ավինյանը միջանցքում լրագրողների հետ զրույցում ասաց, խոսելով Վարդան Ղուկասյանով առավել հայտնի դոկ անվան, ասաց, որ քաղաքական աղբյուրը ստեղ չբերեք, այսպիսի վիրավորանքներ, խնդրեմ։ Այս ամեն ինչը վերլուծելու համար կարող ենք գալ սկիզբ, իսկ սկիզբ նկատի չունեմ, հա, բան Հայկ Նահապետին կամ բանին Լևոն Տեր-Պետրոսյանին եւ ոչ էլ 2018 թվին, սկիզբ ասելով նկատի ունեմ սեպտեմբերը անցած տարվա, որը քաղաքապետի ընտրությունների քաոսարշավի շրջանն էր եւ Հայկ Մարությանը մտավ խաղի մեջ բացակա լինելով մեր բոլորիս դժվարություններից, հա, մեկ էլ հանկարծ հայտնվեց։ Շատ լավ է, թող սկսի։ Հա, թող սկսի, բայց մենք էլ կողջունենք, եթե սկսի, բայց մի հատ ուրիշ բան եմ, հա, ուզում ասեմ, ի վերջո հասկանալի էր, որ ստրատեգիական առումով կարևոր էր Երևանը վերցնելը, որպեսզի կարողանանք աղետները կանխել։ Հիմա տեսեք, պարզ էր, մենք շատերս հաշվարկել էինք, որ Երևանի քաղաքապետի ընտրություններից հետո պիտի լինի աղետ Արցախի հետ կապված, եւ եղավ, ցավոք սրտի, շատ ավելի շուտ եղավ, անմիջապես հետո եղավ, մենք դեռ հոկտեմբեր էինք մտածում, բայց ամեն դեպքում հիմա եթե այդ անձնական, այդ ինքնասիրահարվածությունը, այդ շոումեն լինելը եւ բեմադրություններ անելը, որտեղ ցույց տալը, թե ինչ լավ քաղաքապետ ենք, որովհետեւ Հայկ Մարությանի այդ ներկայացումը ամբողջությամբ դրա մասին է, թե ես ինչ լավն եմ, մնացածը ինչ ոտն է։ Մի կողմ դրվեր եւ ընկալվեր այդ բանը, հա, նպատակը, ինչպես ասացին Գլաուցին, ասում է, երբ ժողովրդի պաշտպանության համար ես գործում, բնությունը բանա լինում, միավորվում է այդ նպատակի համար, եւ ասենք Հայկ Մարությանը միավորվեր բանի հետ, Մայր Հայաստանի հետ, արդյոք կլիներ այս իրավիճակը, թե ոչ, բնականաբար չէ լինի։ Մյուս տարբերակը, Հայկ Մարությանը չգար, չմտներ եւ Մայր Հայաստանից, ինչի՞ հենց Մայր Հայաստանից, որովհետեւ մնացածը ավելի ասոցացվում են, հա, Նիկոլի հետ, դե այն մյուս քֆուրչիների ուժերը չեմ էլ ուզում քննարկեմ, դա բան է, ուրիշ ծայրահեղությունը, արդյոք այս իրավիճակը կլիներ, թե ոչ, բնականաբար չէ լինի։ Հիմա Հայկ Մարությանը նպաստել է բանին, Նիկոլենց թայֆայականության բանին, լավ, նպաստել է աղետը եղել։ Դե հա, կարանք չտարանջատեք։ Այստեղ բանի հարցը քաղաքական խաղի հարցը, եւ այդ քաղաքական խաղը թե ինչի համար ես դու խաղում, պետք է ի վերջո հասկանալ, որ քաղաքականության մեջ բազմաթիվ գործիչներ տարբեր պատճառներով են մեջը, ու կարող է իրանք էլ չգիտեն դրա մասին, որովհետեւ իրենք իրենց չեն ճանաչում, մեկը ինքնասիրահարվածությունից, ասենք մեկը փողասիրությունից, մեկը իշխանասիրությունից, բայց կան մարդիկ, եւ բնական է, որ դրանք, ասենք, այդ բանից, այդ ազգային երազանքներից դրթված են քաղաքականության մեջ։ Ու այդ, երբ որ ազգային երազանքներից դրթված են լինում, ավելի լավ են տեսնում են քաղաքական խաղը, ռազմավարությունը եւ մարտավարությունը, որտեղ պետք է նպաստել այդ ազգային երազանքների կատարածմանը։ Հայկ Մարությանը այդ տեսակետից շատ թերի է եւ ինքը խնդիր ունի ինքնաճանաչողությամբ զբաղվելու, ինքն իրեն ուսումնասիրելու, թե ինքով է, դա իր ներկայացումները չեն օգնելու, որովհետև իր ներկայացումներին ինքը անընդհատ ասելու է, թե ինքը ինչ լավն է, մնացածը ինչ վատն են, ու ստանալու է ծափեր, այդ ծափերը խանգարելու են Հայկ Մարությանին ինքնաճանաչողության ճանապարհին, չգիտեմ նա ինձ կլսի թե չէ, բայց ամեն դեպքում սա է խորհուրդս, եթե նա որոշել է շարունակել քաղաքականությունը եւ ինքն իր հետ, իր մտքում խոսում է, թե ինքը ինչ ազնիվ եւ հայրենասեր տղա է, մի բան է լինել հայրենասեր, մեկ այլ բան է ինքդ քեզ ճանաչել է, թե ինչի ես հայրենասեր կամ ինչ է դա նշանակում, կրկին հիշեցնելով, որ հայրենասիրությունը դա այտենց ինչ-որ մրցակցելու բան չի, դա բոլորին հենց պորտը կտրում են մամայից,
Հենց դա տրվում է։ Մի անգամից դառնում ես հայրենասեր։ Հետո ճիշտ է, գա Թուրքիան, հետո աշխատի դառնաս դավաճան, հա, բայց էտ է, այն որ մենք կենաց ենք ասում, բայց երբ է երեխա ունենալու, շատանանք, սա միտքը էտ է, որ հայրենասերները, մեր հայրենասերները շատանան։ Տենց Դեհանին զայն հետ կապված ինչ ասեմ, ինձ համար տրագեդիա է, որ ես ասենք ծառայության ժամանակ այդ մարդուն տեսել եմ, այդ դոգին, որը զինվորի արյունը ծծում էր ուղղակի, ասենք այդ մարդը բան է, ինչ որ որոշումներ է կայացնում, բանում իմ քաղաքում, Իրանից կախված է, ասենք բանը, թե ով ինչ կլինի այնտեղ, տրագեդիա է, ասենք ինձ համար։ Բայց դե ասենք տրագեդիա, Արցախն է կորել, հիմա դա կարելի է։ Կորել չէ, էլի, օկուպացվել է ժամանակավոր։